Բարի լույս սիրելիներ Հակոբոս Արաքյալի նամակում այսօրվա ընթերցումից կարդում ենք հետեւյալ միտքը Եղբայրներին համբերող եղեք ինչև ጢրոջ գալուստը մշակ նահա համբերությամբ սпасում է երկրի պատվական բթին ինչև որ ստանա առաջին եւ վերջին անձրևը համբերեցեք եւ դուք ամրացրեք ձեր սրտերը քանի որ ጢրոջ գալուստը մտեցել է միտը մետր եկ միمیانց մի եղբայրներ որบիսի չդատվեք ահավասիկ դատավորը դրանն է սիրելներ հագոպոս արաքյալ այսօր մեզ պատվիրում է համբերող լինել սա ամենակարևոր պայմաններից մեկն է թերևս ստից այսօր կյանքը ապրելու համար մենք համբերություն չունենք մենք փորձում ենք ամեն ինչ արագացված տարբերակով լուծումներ ստանալ մենք փորձում ենք ամեն ինչի մեջ այդ արագ վիճակով ստանալ մեր ուզածը բայց այդպես չէ գոնե մեն քրիստոնյաներս պիտի սովորենք այն նախնին քրիստոնյաներից մեր նահատակներից սրբերից համբերության մեջ զինված ճիռochet լինելու այդ գաղափարը ուրեմն այսօրվա ընթերցումը մեզ ասում է համբերենք համբերենք ոչ թե пассив համբերությամբ այլ համբերենք վստահությամբ որ Աստված ամեն բան կատարելու է ճիշտ ժամանակին իսկ մենք մեր պարտավորություններն ունենք Աստծո առաջ կատարելու գործենք մեր գործը համբերությամբ եւ սպասումով ինչ է որ Տերնինքն է դադավորը եւ ինքն է մեր վարծադրողը Աստված օրհնի ամենքիս